Հանրապետության վարչապետի Գավադ դպրոցականների խճուղավազքի սիրողական մրցաշարի հանրապետական փուլից երրորդ տարին անընդմեջ հաղթանակով է վերադառնում Կապանի Հունան Ավետիսյանի անվան թիվ 9 ավագ դպրոցը։ Տիտղոսը պարտավորեցնող է։ Արդեն երեխաները ավարտել են մեր դպրոցը, ավագ դպրոց է, պարզ է, որ նույն թիմով չէին կարող մասնակցել, Փարք ու Պատիվ Ղուկասյան Արմենին, որ կարողացավ երեխաների հետ աշխատել և գտնել, ընդգրկել այնպիսի երեխաների, ովքեր կկարողանային ավելի արագ վազել։ Հոկտեմբերին հենց կանոնակարգը ստացել ենք, պատկերացրեք հոկտեմբեր ամսից, թե ձյուն է, թե անձրև է, երեխաները վազում էին, որպեսի կարողանային այսպիսի արդյունք ունենային։ Դպրոցը առաջին տեղ գրավեց վաստակելով 120 միավոր, երկրորդ և երրորդ հորիզոնականները զիջելով Շիրակի և Վայոց ձորի մարզերին։ Առաջին անգամ էի մասնակցում և շատ անսպասելի էր իհարկե, բայց բոլորս մտածում ենք, որ մենք կհաղթենք, որովհետև եթե չմտածենք կհաղթենք, հաստատ չենք հասնի հաջողության։ Թմակիցները շատ ուժեղ էին, մրցակիցները շատ ուժեղ էին և մտածում ենք, որ հնարավոր է իրանք հաղթեն։ Մենք առաջ հաղթեցինք իրենց 20 միավորով։ Թիմում ընդգրկված էր 7 մասնակից, 5 տղա, 2 աղջիկ։ Աշակերտները պարապմունքներից չէին խուսափում, հակառակը։ Ուսուցիչի գլխավորության միշտ ուսուցիչը անդրադառնում է, որ պետք է արագանանք, տեմպը ավելի, ամեն պարապմունքում պիտի առավելություն լինի, լուծի դնենք ու ավելի պատրաստենք, որպեսզի ընդդեմ մեր պարապմունքներից ավելի լավ վազենք։ Դե այնտեղ մրցումների ժամանակ արդեն թիմը, ոնց մրցումների ժամանակ թիմը 3 հոգի, ես Նարեկ Արամեն սկզբում առաջ էինք, հետո արդեն վերջում Արամեն փոքր շփոթվեց, բայց դե թիմը մեծ միասնական վերջում հաղթեցել է։ Լիանան 3 տարի անընդմեջ մասնակցել է մրցաշարին։ Տխրում է, որ դպրոցն ավարտում է, բայց վստահ է, հաջորդ տարիներին կրթօջախը կրկին հաղթանակներ կունենա։ 3 տարի էլ գնացել ենք այն նպատակով, որ պետք է հաղթենք, չնայած նրան, որ մրցակիցները ուժեղ են, միշտ էլ եղել։ Թմային պայքարը ու այստեղ բոլորի սպասքը շատ կարևոր է։ Ամեն մեկը մասնակցում է եւ իր համար, եւ հենց թմի համար։ Առաջին անգամ, որ գնում ես, սկսնակ ես լինում, լիքը բաներ քեզ համար նորություն են լինում, բայց արդեն որ երկրորդ տարին ես մասնակցում կամ հենց երրորդ տարին ես մասնակցում, քո համար այդ ամեն ինչը ավելի սովորական է լինում, չնայած փորձում ես նախորդ տարվանից ավելի լավը լինել։ Դպրոցին ուսուցչին և աշակերտներին տրվել են համապատասխանաբար 4,700,000 և 150,000-ական դրամ պարգևներ։ Նախորդ 2 տարիներին հատկացված գումարով դպրոցը նոր մարզասրահ ունեցավ և այն կահավորեց անհրաժեշտ մարզասարքերով։ 4 միլիոն ամբողջությամբ չի մնում դպրոցին, 4 միլիոնից 5 միլիոնը եկամտահարկ և պայման այսպիսին է, պետք է սպորտային գույք գնվի։ Եթե հնարավորություն լիներ այդ գումարը մնալ, ասենք այս 3 տարիների, մենք հաստատ կարողանայինք մեր դահլիճը վերանորոգել, բայց դա ժամկետ ունի, այսինքն միջև տարվա վերջ մենք պետք է դա արդեն մրցույթ հայտարարենք և կարողանանք այդ գնումները կազմակերպել, թե մրցույթի արդյունքում ով կհաղթի, այդ կազմակերպությունից արդեն կտեսնենք ինչ գույքի նորից մենք պակաս ունենք։ Սպորտով զբաղվելը միանշանակ օգուտ է, նաև հաճելի, եթե կարող ես գումար վաստակել։